Ja, på barnesangen, mon pører. Ursak, men nei, men sjåk om en gang for et kakekan og tonne gjøsselgar, han må det. Bravo! Ja, bravo! Alla må passe, man! Ja, men ikke må du skjøtse, ribetje. Ja, sier ikke, kjære, alle løser det saken på menkenkvisten, ja. Hva mer er man en menkvisten, jeg har på? Jef? Jef, vel, ikke, jeg var fe, opp, jeg var og skjønne mis. Տեխնատության մոմենտով տեխնատությունը զնեմ ապը։ Բայց այդքան ձեներ կհավաքեք։ Է, հավաքարանը հավաքի ապը, մենք նախ դստացող ենք ապը։ Իսկ կուսակցության անունը ի՞նչ եք դնել, կուսակցությունը պետք է անունենա։ Բա ո՞նց ապը, ՀՉՉ։ Այդ որնա։ Այս ճշտի ճապոնթաց, հալալ։ Հասկանալ է, շուտով իրեն են կարտորակրվի հազերը ստատողներ հայոց ճշտի ճապոնթաց կուսակցությունը և լավ կզբաղվենք դրանով, իսկ կեզ հավատարիմ մարդիկ թիմ պետք չի։ Բավոս պետք է, դի արդեն մտածած մոմենտ ապե։ Դե դու ես կու այդ կուլտուրական երեսով բանով, ապե, կլնեսի վստաված անձնավորությունը, ապե, զրկում, ապավոն, զրկում իկս կլնի կյարդուղար ես, ապե, մեր նարը տեր կարապետյան քորներ, կյարկ է շեմ նախնդրական ամերկերը։ Դաժանի լավ, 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 հասկանալի է։ Աղբերությանը մոր սաղվիզ են դրում։ Լավ, հասկանալի է, փաստորեն փող չկա, կալկուլյատոր ապե։ Էդ ինչ ասիր որ։ Դե դու նա տանկա բան ասիր, ասի մի անկա բան է ես ասեմ, այ այնտեղ ժանարա։ Մեզ ու ախրանայ են չի մարա պետք, ու մենք կարող անես տղա ենք, որ ունենց մենք նես տղա չեն։ Ես որպես… Անենց ապե մի տնենց պայտակ իրականում ապե։ Ձեր անունը ասկանալ է, լուրջ հարց եմ տալիս։ Այ հմի, ես ասասի թմար երկնքի բոլոր աստղերը քեզ եմ նվիրում։ Իանի ինչ ասիր։ Դե դու մա տեմին Դավիդով բան ասիր, ասի մա տեմին Դավիդով բան էլ ես ասեմ, ախպեր ես ինչ ես ասեմ, այլա։ Ախր դու ոչ կրթություն ունես, ոչ քաղաքական պրակտիկա ունես, ոչ փորձ ունես, մեր մեջ մենք մերոցով նստած ենք, դու սկի տարերը չես կարում նորմալ գրես, դու ոնց ես ուզում մտնես պոլիտիկա տենց։ Բա Աբա ես էլ եմ էտ ասամ, էլի հալալս, բանչով եմ ուրիշներից պակաս, ապե, կում եմ կարելի պատերնից ուրիշներից եմ ենց մի խաս ու մի խաս, հան այս, ապե, խետ որն ու մենք նա պայտակ իրականում արա, շատ հետաքրքրում է, աշխատելու ես, չարչարվելու ես ժողովրդի համար, աշահախնդիր, աշահադիտական մոտեցում ցուցադրելու ես այդ գործին։ Հլա մոդարի։ Ասա։ Մենք մեկ երիկուններ ես մեր 6-որ տարգի նարան, մարդուս պախնումը գալում է Մերյան իմ մոտ։ Բայց յանի ինչ ես ասում։ Դե մի դոմյատն ես բան ասիր, որ չպոտի ասեր, ես էլ տենց մի բան ասի ասեմ, որ անգի ես հետակայում, ինչ-որ անում ես կա։ Ապը, այդ արդեն տրապրապուսկատի հոտա արնում եմ արդեն, ընգեր ճան։ Ես ոնց կարամ է դոյի վրա գարանցատամ, ես կարող գիտես տեխնիկայի խանութ եմ, ապը, որ ամեն մի ազածիս էդ մի տարվա գարանցիայի տալոն դամ, ապը, բացում ապը։ Հնայրա, ես սկում եմ, որ շատ հաճելի է ժամանակ անցնում է քո համար, դու ես ու շնորհակալություն հայտնես, իսկ այսպիսի մի հարց, բուկլետները կուսակցության, բուկլետները ով ա բաժանելու։ Այդի արդեն մտածել եմ, ով ա բաժանելու։ Կբաժանի Սադիկ օքոլ, ենք լավ Լավ, այսպիսի մի հարց է, որպես վստահված անձնավորություն, քաղաքականություն մտնելու համար անպայման պետքա տերմիններ իմանաս, որը ինչ հանշանակում, այ ես մի քանի հարց տամ, կես տեսնեմ, կարս ասես, որը ինչ հանշան Հատարակ ասեցի։ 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 Հատարակ ասեց
Boris Gollum'e sen gel çanara. Biz komasını mı tatsın? Da, İmkası benim Gollum'e sordu arka ineceğiz. Lan. Lan Gollum'e. Lan. Abi. Lan bir masın ki bunu inç anışanakum. Arta hert nist inç anışanakum. Daha sıroş nist hodka abi. Ha? Hosnak. Bazarı tanı abi. Kovum dem zernepa. Uzoğ, çuzoğ, iramar mart. Lırakırıq ne? Bagajı bul abi. Büyüçe. Apşak abi. Aha. Miças gayın var ki? Dersi lav akberleri komiz gırgaz gref abi. Bari gözes. Karavarություն եւ ազգային ժողով հարց ու պատասխան։ Կառավարություն եւ ազգային ժողով հարց ու պատասխան, հա, ռազմորկա ապե։ Շատ ճիշտ է։ Նախագահի հրամանագիր։ Իտոգ ապե։ Ահա, մանդատ։ Այն առաջի տարը հանում ես դառնում ես նույնը, անդատ ապե։ Անդատ, հա։ Կառավարություն։ Լավ, մանդատ, անդատ, ինձ դուր է գավ այդ, լավ է։ Քվորում։ Քնոջ մեջ, հա։ Հա, դինո։ Բայց այդ թզբեխը իմիջին դեմ ընդհանրապես շոր ունես, նորմալ կոստյումա պետք է շոր։ Ահա դե կոստյումը այդ հարցնել են գարդերոսը, ալոլա սոփը։ Ահա։ Ոնց նայեմ եմ քո կոստյումը, որ այդ փոշուրա ու քեզ չի սազում։ Հասկանալի է։ Ես ուզում եմ տենամ, բայց կարմիրա կհակնես։ Ախպեր ջան, կներեք ենք, ախպեր, կտարեմ կլորը մոտ կփչեմ, ախպեր, կաստ։ Կլորը կփչի։ Բայց կան, ախպեր, ախպերների համար բայց կան։ Հասկանալի է, այդ թզբեխը իմիջին, բայց լավ է, որ տենց մտնես։ Իմիջին, ախպեր։ Իմիջին ընդհանուր։ Հա, այդ իմիջը։ Չէ, ընդհանուր իմիջին քո լավ է, որ այդ թզբեխով մտնես։ Ախպեր, էսի հասարակ թզբեխ չի, հալալը, սա թզբեխը։ Առաջ կտոր, առաջ զարմեն, առաջ կուլտուրական դեմ Արազեցում արանա ու զարակոնը զապի զարանայ քոլարա։ Ինձ էլ է, բա մի քիչ հերը խոսա, մի քիչ հերը խոսա։ Այդ էսի թզբեխա։ Էսի, քաղաքական թզբեխա, հալոլս։ Ատուկ թզբեխա, անգեր չէ։ Այս թզբեխի ամեն մի հատիկը իր քաղաքական կուսակցության անուն ունի, անգեր չէ։ Բայց ես ինչքան հասկանում եմ, թզբեխի մեկը շար խեր աստված, հիմա որ կուսակցունն աստված, որը խեր, որը շար։ Ալալես, այդի ես դու մեր նայրա Տեր Կարապետյանը չենք իմանա, որովհետև այդ պահին թզբեխը ում ձեռնա, ալալես, այն էլ ջոգը մահու բախելա, ով աշառը, ով աստված է, ալալես։ Պաստորեն էքզիստենցիալ փիլիսոփայության մեջ է, շատ այո։ Ինչի՞ց։ Քֆուր չկա էքզիստենցիալ փիլիսոփայության։ Նայրա Տեր Կարապետյան, ուրեմն շատ շնորհակալություն, որ այսպես ակտիվ մասնակցեցիք։ Ես գիտեի, որ մենք ընդհանուր լեզու գտնենք, բայց որպես քանի որ մենք ներգրավված ենք, չնայած չի խոսացվել գումարի պահը, ես առաջարկում եմ դաշնակի նախընտրական որպես իմիջի մասին մի երգ նվիրենք նրան, որպես նախընտրական երգ կարելի է դա համարել։ Դա դրանով միտինգներ, ամեն ինչ կանենք մենք։ Օրո, ոչ ես։ Դե մեքա սկզբից մենք մասնակցենք եւ ասենք խնդրենք, որ դաշնակը վերցնի իր թիմի մեջ, չէ՞։ Բայց մի մինյա սաբոյ։ Բայց ո՞տո պրոբլեմ շուրը, արա զավը տանեմ, սիրում է այս դամեն, մեկ-մեկ աղջիկ կան, այվես ոնց որ գարի դամալ է, ապրում է, չէ ասկան, չապ ու դամեն ենք, զրտիմ, զրտիմ, արա բացով է, հիմա երկի մասին ենք խոսում, դաշանիկ, ասում եմ, երկը նայրան այնպես բանի, որ երկի նվիրի, որ դա մեր լինի մեր բոլորի նախընտրական այսպես երկը։ Դու պրոբլեմ չունես, դաշոն ապելը իմացիք ես արդեն վեգալել այր աթիմը, էրջ։ Ստացվեց, պատրով, խնդրենք, ես շատ վետու վաղթ է եկել, այլ այդ խմեմ զովոնը, որա ժան, արա, զողկում նայ արանչուն եմ խմեմ, արա կարանչուն եմ, արա։ Ինչ Ես զապի զանեմ էլ այդ երկը, դու երկես, ես հեռախոսով զապի զանեմ։ Ամեն ինչ լավ է։ Բայց դու համաձայն ես, որ քո երկեսը զանեմ։ Աչնես սա մեր ընդհանուր երկը, մեր ընդհանուր երկը։ Մենք դիմենք, ուսես երկես ես զապի, արա սպասի, զղկում չն, արի մի հատ էլ զղկում ինքը զապի զանեմ։ Շատ հավատարիմ ընկերներ են նրանք երկուսը։ Զղկում ինքը հեռախոսն էլ է, էլի մոտըս մ Ինչ, ես առաջարկում եմ արագացնել, այո։
դու երկում ես, ես երկուսինս նույնն է, էլի հեռախոսի պահով։ Դե հենց երկի պահից է։ Մոտիկ ընկերներ եք։ Շատ մոտիկ ընկերներ։